Գառնացիները քարը քարին են դրել ու փակել են Երևան Գառնի ավտոճանապարհը։ Լինես Բոսա շրջիկ թե պարզապես հյուր, պատնեշը մեքենայով անցնել չեն թողնում։ Այս ձևով փորձում են եւս մեկ անգամ հիշեցնել իրենց խնդրի մասին։ Շարունակում են պահանջել չեղարկել քաղցրաշենի ինքնաուս ոռոգման ծրագիրը եւ տեխնիկան դուրս բերել ազատ գետի կիրճից։ Հարցի լուծում չի եղել։ Միշտ էլ ասենք եկել են, իրանք մտել են հաշվի չեն առել ժողովրդի խոսակցությունը։ Ոչ մի անգամ ժողովրդին չեն խոսակցրել, որ ասենք ժողովրդին հաշվի առնեն, ասենք մարդ իրավունքը եթե հաշվի չեն առել, ոչ մի անգամ։ Բացարձակ իրանք դուապետերով, թաղապետերով սաղանվեն իրանք, առած ինք իրանք որոշում։ Ծրագիրն արժանացել է կառավարության հավանությանը, դրանով նախատեսվում է ազատ գետի ջուրը տեղափոխել Արարատի մարզի 12 գյուղեր ու օգտագործել ոռոգման նպատակով։ Գետի ջրի մի մասը խողովակաշարի միջով է անցնելու, գառնեցիներին այդ փաստն է անհանգստացնում։ Ասում են շուտով ամառը գետի հոսքը կնվազի ու ջուրը նույնիսկ իրենց չի հերիքի։ Եթե այսօր ազատ գետի այդ հատվածը ցամաքեսնում են, լցման խողովակներով տանի ինչ որ մի 200 հեկտար այգի ոռոգման, 200 հեկտարից ավել այգի գառնի գնումա չորացել Չորացել արդեն։ Ջուր չլինել, ջրի սակավության պատճառով։ Գառնեցիների նախորդ բողոքի ակցիայից հետո կիրճում աշխատանքները դադարեցվել են ժամանակավորապես։ Դրանք վերսկսվել են մի քանի օր առաջ ու նոր թափով։ Ասում են, նախկին 3 տեխնիկայի փոխարեն հիմա 6-ն են աշխատում։ 10 րոպե, 10 րոպե։ Ոչ մի վարկյան։ Գիշեր ցերեկ մենք անժամկետ փակելու ենք այնքան ժամանակ, մինչև այդ կործանարար երկու ծրագրերը, թե ծրագրի երկու մասերը չեղյալ չհայտարարել։ Գառնեցիների նաև գողտ գյուղի բնակիչներն են միացել։ Գյուղացիների կողքին են բնապահպանները։ Ակցիայի մասնակիցները որևէ մեկի հետ բանակցությունների գնալ չեն ուզում, ասում են, բանակցելու թեմա չկա։ Իրենց միակ ու անփոփոխ պահանջը քաղցրաշենի ինքնահոս ոռոգման ծրագիրը կասեցնելն է։ Գրիգոր Հարությունյան, Կարեն Թադևոսյան, այսօր